Շնորհակալ եմ բացառության համար, հարգելի գործընկերներ, մեր հարգելի ընդդիմադիր գործընկերը նաև շեշտեց, որ եղել է նախկին մարզպետ։ Բա դուք եղել եք նախկին մարզպետ, ձեր ժամանակ հազարավոր կիլոմետրերով խողովակներ գետնիտակից հանեցին, տարան ծախեցին, դո հայո, դուք էլ եք եղել, բա այդ ժամանակ էլ նեիք խոսայիք, ես 30 տարի մի հատ ջրամբար չեք կառուցել, այսօր եկել են ջրամբար են կառուցում, ուզում ենք ողորմած ցանցերը վերանորոգենք, այո, հլը ձեր թողած ժառանգության համար մենք հլը շատ ենք ծախողելու, հլը շատ պրոբլեմներ են ելնելու, այդ ամեն ինչը չի կարա մի օր երկու օրով լինի, ամեն անգամ գալիս եք ստե ամեն մեկի ասածի վրա կեղտեք, բռնում ասում եք էսի սենց այն ինենց է, բա լավ որ ինչ չի, որ այսօր եկել ենք, ես բերել ենք, ուզում ենք անցկացնենք, բա դուք ինչ եք թողել, լա եկեք մի հատ ասեք այդ ընթացքում ինչ եք կառուցել, այդ կառուցածը մենք նորմալ չենք շահագործել կամ դրանից չենք կարող նորմալ եկամուտ ստանանք, կոնկրետ դուք եք եղել ախր, հազարավոր կիլոմետրեր մենակ ապարանի տարածաշրջանից հազարավոր կիլոմետրով տրուբեք հանեցին տարան, այն գյուղապետերը, որոնք որ հելնում էին, ընդդիմանում էին, բռնում տանում, փակում էին, որ ձենչանեն, իմիջիալոց այս մասին թող դատախազությունն էլ վերանայի, հլա հասկանանք այդ խողովակները ով տարավ ծախեց ու ինչի մար են տարել ծախել, ու այդ խողովակները տարել են որպես խողովակ չեն օգտագործել, այդ խողովակները տարել են որպես ուտիլ են հանձնել, ներողություն իհարկե, վերջ, վերջ, պարոն Խաչատրյան, հարգելի գործընկերներ, լրություն դահլիճում, լրություն դահլիճում,